վարչապետ, անցյալ շաբաթ Տավուշի ուղությամբ եւ նաեւ Նախիջևանի հատվածում մենք ունեցանք սահմանի նկատմամբ սահմանի վրա ռմբակոծություններ, դիվերսիայի փորձ եւ նաեւ զոհ ենք ունեցել, ստեղծված իրավիճակը հաշվի առնելով, որքանով են Հայաստանի զինված ուժերը պատրաստ նաեւ արտակարգ դրության այս պայմաններում այս արտաքին սպառնալիքին պատասխանել։ Հասկանալիորեն սա գլոբալ սպառնալիք է եւ արդյոք մենք Եվրասիական տնտեսական միության անդամ մեր գործընկերների, նաեւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերների հետ փորձում ենք միասնաբար այս գլոբալ սպառնալիքին ուրեմն պատասխանել, արդյոք կան քննարկումներ, օրինակ միասին սրան անդրադառնալու եւ պատասխանելու։ Արցախում նախագահական ընտրություններ են տեղի ունենալու մարտի 31-ին եւ հիմա փաստորեն հանրաքվեն, որ նշանակված էր հենց այս գլոբալ սպառնալիքի պատճառով, արտակարգ դրության պատճառով հետաձգվում է ձեր վերաբերմունքը, արդյոք Արցախում եւս պիտի այդ ընտրությունները հետաձգվեն, թե տեղում պիտի որոշվի ուրեմն սպառնալիքի աստիճանը եւ իրենք պետք է որոշեն ձեր դիրքորոշումն եմ ուզում իմանալ, եւ դոլարի արժևորման հետ կապված հնարավոր է արդյոք, որ նոր զարգացումները, նոր այսպես ռիսկեր առաջացնեն, արդյոք կառավարելի են երը հասկանալով նաև, որ տեղեկատվական լիքը մանիպուլյացիաներ են եղել այդ իմաստով և դրանք հնարավոր է շարունակվեն։ Շնորհակալ եմ։ Արցախի ընտրությունների հետ կապված, մեր արտակարգ դրությունը կապված է Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի վերջին մի շաբաթում հնգապատկման, վեցապատկման հետ։ Արցախում փարկածո միջև այս պայդրությամբ ոչ մի դեպք չի արձանագրվել, եւ ես այսօր կոչ արեցի եւ էլի կոչ եմ անում Հայաստանի եւ Արցախի մեր սիրելի հայրենակիցներին, որ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում միայն ճամփորդել դեպի Արցախ եւ դեպի Հայաստան, մանավանդ որ մենք այսօր նաեւ այլ սահմանափակումներ ունենք, որը պետքա սահմանափակի շփումները, այդ թվում մեր զինվորների հետ։ Այնպես որ ես հիմք չեմ տեսնում, որ մենք խոսենք Արցախում նախագահական ընտրությունների հետաձգման մասին։ Սահմանային միջադեպերը, այո, ցավոք սրտի շարունակվում են եւ դա նորություն չի։ Այո, ցավոք սրտի երկու կողմից լինում են զոհեր եւ մեր կոչն է եղել մշտապես, որպեսզի մենք թույլ չտանք իրավիճակի էսկալացիա, եւ իհարկե նման դեպքերում միշտ փոխադարձ մեղադրանքներ են հնչում, թե ով սկսեց, ով ինչ արեց, դրա համար լավագույն ձևը սահմանային միջադեպերի հետաքննության գործուն մեխանիզմ ունենալն է։ Ինչ վերաբերում է մեր զինված ուժերին, արդեն բազմից եմ ասել, որ 2018-19 թվականներին նաև միջազգային զեկույց տեսայես, որտեղ արձանագրված էր, որ վերջին 1.5 տարվա ընթացքում կամ 19 թվականին սպառազինության գնումները մենք եռապատկել ենք եւ ըստ էության ձեռք ենք վերել ժամանակակից եւ գեր ժամանակակից զենք սինամթերք։ Նաև կարծում եմ, որ զինվորների սննդի նոր կարգը, հագուստի նոր կարգը, մեր բանակում աշխատավարձերի շոշափելի եւ էական բարձրացումները, այս ամեն ինչով հանդերձ էականորեն մեր զինված ուժերի մարտունակության աստիճանը բարձրացել է, եւ այո, Հայաստանի զինված ուժերը պատրաստ են պաշտպանել Հայաստանի Հանրապետության, իսկ Արցախի պաշտպանության բանակը Արցախի Հանրապետության սահմանների անձեռնմխելիությունը։ Ինչ վերաբերվում է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, սահմանված դեպքերում եւ կարգով ըստ անհրաժեշտության ընթացակարգերը կմեկնարկեն, երբ նման անհրաժեշտություն լինի, եւ վերջին դեպքի կապակցությամբ որոշակի ընթացակարգեր, պարոն Մնացականյան, ճիշտ եմ, չէ՞ հիշում, որոշակի ընթացակարգեր նաեւ իրականացվել են կապված սահմանում զոհ ունենալու հետ, հապկ շրջանակներում մենք որոշակի գործողություններ ձեռնարկել ենք։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Ես պիտի ուզեմ, որ անպայման անդրադառնաք դոլարին եւ այն
տեղեկատվական հոսքերին, որոնք որ նաև ինչ-որ իմաստով խարխլում են շուկան ֆինանսական եւ առաջացնում են որոշակի տագնապներ եւ դոլարի արժևորման, դրամի արժեզրկման, ուրեմն այս վերջին օրերի զարգացումները հասկանալիորեն այս նոր սահմանափակումները տնտեսության վրա ազդելու են, որքանով են կառավարելի այդ միտումները, եւ այլ հարցեր ունեմ նաեւ դահքի մասով, դահքի վճարումների մասով, արդյոք կառավարությունը դիտարկում է հարցերին ո՞նց են պատասխանել։ Նենց էլ ձեր առաջին հարցերի խմբին չկարողացա։ Գոնե թողեք այդ կենտրոնական դրամի մասին պատասխանը։ Շատ լավ, դոլարի մասով գոնե կարևոր է։ Ուրեմն 2019 թվականի դեկտեմբերի կամ 20 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանի միջազգային ռեզերվները արտադրութային ռեկորդային բարձր մակարդակի վրա են 2 միլիարդ 830-ի 833 միլիոն։ 2019 թվականին կենտրոնական բանկը Հայաստանի պատմության մեջ աննախադեպ ծավալների դոլարա գնել եւ պահոստավորել 560 միլիոն դոլար։ Այսպիսի բան չի եղել մեր պատմության մեջ։ Արժույթի միջազգային հիմնադրամի հետ ունեցած պայմանավորվածության համաձայն մենք 200 քանի միլիոն դոլարի 240 միլիոն դոլարի ստենդբայ վարկային համաձայնություն ունենք, որ ցանկացած պայ կարող ենք օգտագործել, եթե անհրաժեշտ լինի մեր ֆինանսական համակարգի կառնասմանը։ Այս պատկերացում եք, այս ինչ հսկայական ռեզերվ է։ Ինչը, մեր ֆինանսական համակարգը կայուն է, մեր բանկային համակարգը լիկվիդային է, եւ բանկ եւ կենտրոնական բանկը պատրաստ է նաեւ բանկերին անհրաժեշտության դեպքում լիկվիդայնությունը ապահովող եւ բարձրացնող գործիքներով եւ միջոցներով ապահովել։ Բայց պարոն Միրզյան, ես ուզում եմ ասել, որ հիմա դուք նկարներ եք ուղարկում ինձ ազգային անվտանգության ծառայությունից են նկարներ ուղարկում դապ դատարկ խանութների։ Հիմա ես կարող եմ նկար ցույց տալ, լիքը ցուցափեղկեր եւ դապ դատարկ խանութներ։ Հիմա ես կասեմ նաեւ հասցեները թողտան, գուցե հրապարակեմ հասցեները եւ մեր հաճախորդների մի մասը տեղափոխվի այդտեղ։ Այնպես որ կա, երևի ինչ-որ տեղ ձեր ասած երևույթներ կա, բայց փաստանայ է, որ հակառակն էլ կա։ Այնպես որ պետք է իմ կոչնա հանդարտություն պահպանել եւ հա՞։ Արնոք չկա, այս հայս խանութում։ Այսա հասցեն ուղարկեն, հրապարակենք, ասենք գնացեք ընդեի ծառը։